Հուլիսի 14-ին ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն ընդունել է Եվրոպական արտաքին գործողությունների ծառայության քաղաքացիական գործողությունների կենտրոնակայանի կառավարող տնօրեն Եվրոպական միության քաղաքացիական առաքելությունների հրամանատար Ստեֆանո Տոմատի գլխավորած պատվիրակությանը։ Նախարար Սարգսյանը բարձր է գնահատել Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական միության միջև ձևավորված արդյունավետ համագործակցությունը, ողջունելով Հայաստանում Եվրոպական միության նոր գործընկերության առաքելության մեկնարկի մասին Եվրոպական միության արտաքին հարաբերությունների խորհրդի որոշման ընդունումը։ Արփինե Սարգսյանը շարունակական աջակցության համար շնորհակալություն է հայտնել Եվրոպական միության գործընկերներին, ընդգծելով, որ այն կարևոր նշանակություն ունի ներքին գործերի նախարարության համակարգի ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման տեսանկյունից։ Եվրոպական միության քաղաքացիական առաքելությունների հրամանատար Ստեֆանո Տոմատը շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար, ընդգծելով ներքին գործերի նախարարության հետ ձևավորված սերտ գործընկերությունը։ Պատվիրակության անդամները ներկայացրել են Հայաստանում Եվրոպական միության գործընկերության առաքելության նպատակներն ու գործունեության հիմնական ուղղությունները, վերահաստատելով տարբեր ոլորտներում ներքին գործերի նախարարությանն աջակցություն տրամադրելու պատրաստակամությունը։ Կողմերն անդրադարձել են կիբերհանցագործությունների դեմ պայքարի ոլորտում համագործակցության ընդլայնման հնարավորություններին։ Արփինե Սարգսյանը ներկայացրել է այդ ուղղությամբ գերատեսչության թիրախային աշխատանքն ու արձանագրված արդյունքները։ Քննարկվել են ապատեղեկատվության, տեղեկատվական միջամտության, ճգնաժամային կառավարման, ինչպես նաև ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնի կարողությունների զարգացման վերաբերյալ հարցեր։ Կողմերը մտքեր են փոխանակել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։